աշխատելով ժամանակին այս միջոցառումներում իրականացվել է եւ ներդրումիշ պահանջներն ավարտել ապրման միջազգնանալ։ Դա որոշը ու հոտով չի ես այս աշխատ։ Մենք նորից եմ ասում, սա սրանով հնարավորություն են դիտարկում, հնարավորություն, որպեսզի նախ ոլորտը եւ այս հարցը դարձնենք պետության քաղաքականության նպատակ, երկրորդը այլընտրանք, որպեսզի մասնավորը կարողանա տեսնել այս հնարավորությունը եւ այստեղ միանշանակ Վարդան Արությունյանի առաջարկը քննարկման հիմնակայի անպայման, որպեսզի սկզբանա մենք արդյունության արտոնցանը մի սոարում հաղորդելով տակ, որպեսզի մասնավորը նաև ինքեն շահագրգռվածություն ցուցադրի եւ վերջապես մի կարևոր հանգամանք։ Մաքրման, մեխանիկական մաքրման կայանները ամենևին այս քաղաքականության շրջանակում չեն ապահովում այն արդյունքը, որը մենք ուզում ենք ստանալ։ Մեխանիկական մաքրման կայանը պետք է հաջորդի կենսաբանական մաքրման, որպեսզի որակում հակառակ դեպքում պարզապես միայն մեխանիկականով չեն կարող այդ արդյունքը ունենալ։ Ահա, դա մենք մեխանիկական ֆունկցիոն ներկայանում։ Հա, բացի այդ դեպքում մենք նաեւս ֆիզիկական, ներշը որ բիոլոգիական, բիոլոգիական մաքրման կայան ունենալու։ Մի մարդու ասենք մեխանիկական ունենալու, հետո այդ երկրորդ գումարը ծախսենք, հա, դերնագի ծախս լինի, կեսաբանական։ Դերնագի չէ, միևնույն է, կեսաբանական մաքրման որպես կան, ոչ կենսաբանական մաքրման նախորդում է մեխանիկական մաքրման։ Նայած ինչ են համակարգիրով, բայց ուզում եմ ասել, որ լոկալ լուծումներով մենք շատ ավելի փոքր գումարով կարող ենք ստանալ շատ ավելի լավ արդյունքներ սեպտիկ քորերի տեսքով եւ այլ եւ այլ։ Այսինքն մեկ տեխնոլոգիական տեսակետից շատ ավելի լավ արդյունքներ կարող ենք ունենալ, դրա համար է սա որպես հնարավորություն, որպես ընդրան, առանց հարկային դերը մեծացնելու առաջարկում ենք ամրագրել։ Կգա ժամանակը, երբ որ շրջակա միջավայրը շատ ավտոտով պետք է վճարի շատ ավելի բազմապատիկ անգամ, այո, կգա ձեր մոտ, կասենք, որ բերեք այս համակարգը փոխենք, որպեսզի իրան ձեռք չտա շատ ավտոտին,